Իրականում դուք ձեր ելույթի ամենավերջի հատվածով ամենաշատ հիմնավորումը ինքներդ ստեղծեցիք, իհարկե իրավական առումով ուրիշ հիմնավորումը, բայց զուտ մթնոլորտի, քաղաքական, չգիտեմ, բարոյական, բոլոր մյուս առումներով ձեր խոսքի վերջում ամենաշատ հիմքերը ստեղծեցիք, որը որոշումը կայացվի, դրա համար պետք չի զարմանալ, որ հիմա այս որոշումը ընդունվի, էլի, որովհետև այն ինչ որ դուք ասացիք, իրականում այս դալիճին հարիր չի ու չի կարելի նման բաներ ասել, արդեն որերորդ դեպքն է, ու կարծում եմ մենք բոլորս պետք է մի քիչ ավելի հարգենք այս շենքը, այս դալիճը, այս քաղաքը ու այս ինստիտուտը ու այն մարդկանց, ովքեր որ նայում են այս եթերը, շնորհակալություն։ Տիկին Խաչատրյան, եզրափակիչ ելույթ ունեք։ Չէ, շնորհակալություն։ Ճանապարհենք, տիկնոջը, դուրս ես շենքից, պրծնենք։